Հայաստանի գործող իշխանությունը բացարձակ մանիպուլատիվ թեզով բերել արցախցիների վերադարձին հավասարեցրել է այսպես կոչված այդ այսպես այդ կեղծիքը հաշվի առնելով ադրբեջանցիների վերադարձի թեզը եւ բերել հավասարեցվել է հավասար մակարդակի եւ ասում է, որ հարցը հավասարապես փակ է։ Ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ գոյություն ունեն միջազգային դատական ակտեր, որոնք փակել են այդ հարցը առհասարակ։ Օրինակ 2021 թվականին Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը դատական ակտով հստակ արձանագրել է, որ այլևս այդպիսի գանգատների ներկայացնելը ժամանակավրեպ է։ Արդարադատության միջազգային դատարանը 2024 թվականին արձանագրել է, որ դա այլևս այդ դատարանի ենթակա քննության հարց չէ։ Այսինքն ինչ է ստացվում, մենք ունենք երկու միջազգային դատական ատյան, որոնք փակել են այս հարցը։ Հետևաբար ինչ է ստացվում, Հայաստանի կողմից մենք հստակ ունենք այսինքն հայերի, այսպես իրավունքների պաշտպանության, արցախահայության իրավունքների պաշտպանության առումով մենք ունենք հստակ միջազգայինորեն ճանաչված իրավունք, իսկ մյուս մասով, եթե այս հարցը զարգանա այդ ճանապարհով, ուրեմն նշանակում է սա տեղի է ունենալու միայն քաղաքական լուծումով, որովհետև սրա իրավական ճանապարհները փակ են։